Հիմել քաղաքով մեկ սամակատներ եմ վխտում։ Բան չունեմ ասելու, էկոլոգիապես մաքուր է, անաղմուկ է, բայց մեր մենթալիտետին շատ օտար է ժողովուրդ։ Ասենք չեմ պատկերացնում, որ ասեն աղբերեն օրը տղեկով լցվանք սամակատ, պոկվանք սևան զոգուտելով։ Կամ սամակատ անցնի մեջից Տիգրան Ասատյանի, «Աչեր, աչեր, հայ սիրուն, աչեր» երգը զլած լսվի։ Կամ ո՞նց են օգտվում Իրանից։ Այն օրը մոտիկացա տեսա գրած էր ռոպեն 30 դրամ։ Այսինքն, որ ռոպե չես ունենում, բարրիս բունի մաստով մնում ես բորդուրին, կամ ախպերես, ռոպե չունեմ, էլի մի հատ հետ քշի։ Բացի այդ, մեր երթևեկությանը, որ նայում ես, սամակատը շատ վտանգավոր տրանսպորտ է, որովհետև լուբոյ պահի կարան Նիվայի մեջից խնդան քո վրա։ Դու չես կարան գիր ուտ, ասես, հլը մեջ մնա, տեղ չտաս, հեսա գալիս եմ։ Վայ, չէ, ասի, տեղ չտաս, մնա, գալիս եմ։ Մնում է։ Կամ որ փողոցում տենում ես, տենց սամակատի վրա ընկերընկերուի գնում են, իրար գրկախ առնված են։ Ոնց որ կուալան է լինի, մայր կուալան, ձակին մեջ կնսում։ Ռոմանտիկ է։